Բարև ձեզ, Շիրակի հանրային հեռուստաընկերության եթերում շաբաթն է ամփոփում հետագիս լրատվականը։ Եվ այսպես, խորհրդանական ընտրություններն ավարտված են, վերջնական արդյունքները հայտարարված, սակայն հստակ չէ 6-րդ գումարման ազգային ժողովի Անդրանիկ նիստի օրը։ Կոնգրեսը ՀՀԿ Դաշինքը սահմանադրական դատարանում կվիճարկի ապրիլի 2-ին կայացած խորհրդանական ընտրությունների օրինականությունը։ Ուստի մինչև սահմանադրական դատարանը որոշում չկայացնի, ազգային ժողովն առաջին նիստը չի կարողանա անել։ Անբավեր ճանաչել 2017 թվականի ապրիլի 2-ին տեղի ունեցած ազգային ժողովի ընտրությունների արդյունքները պահանջով կոնգրես ՀՀԿ Դաշինքը միակ քաղաքական ուժն էր, որ օրենքով սահմանված վերջնաժամկետում դիմեց սահմանադրական դատարան, չհամակերպելով խորհրդանական ընտրությունների վերաբերյալ ԿՀ-ի հրապարակած վերջնական արդյունքների հետ։ Դաշինքը որպես հիմնական փաստարկ նշում է, որ ապրիլի 2-ին կայացած ընտրությունների ընթացքում չեն ապահովվել այն հիմնական սկզբունքները, որոնք սահմանադրությամբ պետք է ապահովեր պետությունը։ Դրանք են կամքի ազատ ձևավորումը, քվեարկության գաղտնի իրավունքը, հատկապես վարչական ռեսուրսի չարաշահումը։ Դաշինքում համոզված են, որ սահմանադրական դատարանին ներկայացվել են այնպիսի նյութեր, որոնք ընտրությունների ընթացքի վերաբերյալ իրական փաստեր են պարունակում։ Իսկ այգան քանակությամբ փաստեր, փարկասոտ տեսախցիկներով ֆիքսված բազում, այլ կրկնակի քվեարկություններ, ուղղորդվող քվեարկություններ, միդումնավոր կուտակումներ։ Մոտ 30,000 և լրատվական հրապարակում է ուսումնասիրել Շիրակի մարզի դատախազությունն ընտրակեղծիքների մասին, նյութերը եղել են տարաբնույթ ընտրախախտումների մասին, սակայն ուսումնասիրություններից հետո միայն մեկ կրկնակի քվեարկության դեպքով է հարուցվել քրեական գործ։ Նշված քրեական գործը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է Շիրակի մարզի ընդհանուր իրավասության դատարան։ Մարզի դատախազը նաև անդրադարձել է իրազեկ քաղաքացի ՀԿ-ի կողմից Գյումրու թիվ 37 դպրոցի տնօրենի հետ ունեցած հեռախոսազանգին, որտեղ դպրոցի տնօրենը նշում է, թե 1700 հոգանոց ցուցակ է պատրաստել և մարդկանց վախեցրել է, որպիսի քվեարկեն իր ասած կուսակցության օգտին։ Հրապարակման ուսումնասիրության արդյունքում փաստական տվյալներ ձեռք չեն բերվել կոնկրետ անձի առարկում հանցագործության հատկանիշների վերաբերյալ և քրեական գործի հարուցումը մերժվել է, իսկ մարդկանց վախեցնելու հանգամանքը դպրոցի տնօրենը մեկնաբանել է այլ կերպ։ Կոնկրետ անձը մեկնաբանել է հետևյալ կերպ, որ վախեցնել Լիննեգրադի ունեմ, որ ասել եմ, կնդրեք, եթե չեք, ես ձեզանից կնեղեմ։ Գյումրու թիվ 38 դպրոցում էլ տնօրենի նշանակումը մեծ աղմուկ էր բարձրացրել, գործադիր տնօրենի ընտրությունը խնդրահարույց դարձավ նախկին տնօրենի և պաշտոնակատարի միջև, նրանք ստացել էին հավասար ձայներ, տնօրենի վերջնական ընտրությունը թողնվել էր։ Շիրակի մարզպետին Հովսեփ Սիմոնյանն այս պաշտոնում նշանակեց Արփինե Նիկողոսյանին, որից հետո դպրոցի նախկին տնօրենը կաշառք պահանջելու մասին հաղորդում տվեց մարզի դատախազությունում։ Հարուցվեց քրեական գործ Հայաստանի քրեական օրենսգրքի 311-րդ հոդվածի 4-րդ մասի հատկանիշներով։ Մենք դիմումը ուղարկել ենք ոստիկանության բաժին, որտեղ հրավիրվել է տվյալ անձը, և միան ժամանակ նախազգուշացվելով ագնացույց պատվություն կատարելու համար նախատեսված քրեական պատասխանատվության մասին նույնաբովանդակ հաղորդում է տվել։ Գյումրու համայնքապատկան նախակրթարանում էլ գողություն է կատարվել ուշ երեկոյան անհայտ անձինք մուտք են գործել նախակրթարան, տարել խմբասենյակներից մեկի ջերուսման կացան և մարդկոցները։ Դեպքի արդիվ քրեական գործ է հարուցվել, կատարվում է նախաքննություն հանգամանքները պարզելու ուղղությամբ։ Գյումրու համայնքապատկան նախակրթարաններում նախատեսվում է ազդանշանային համակարգեր տեղադրել, անվտանգության նկատառումներից ելնելով։ 24 նախակրթարան կա Գյումրիում, բոլորն էլ սեփական նախաձեռնությամբ անվտանգության խնդիրները կարողացել են տարիների ընթացքում կարգավորել, սակայն դեմ չեն նոր տարբերակի կիրառմանը եւ անվտանգության համակարգ տեղադրվի, թա կլինի ավելի օգնություն կլինի պահագին և ավելի ապահով կլինի մանկապարտեզի։ Միջազգային լրատվամիջոցների դիտակետից չի հեռանում Սիրիայում տիրող իրավիճակը։ Այս ընթացքում տեղի ունեցած գրեթե բոլոր պաշտոնական հանդիպումների առանցքում Սիրիայի իրավիճակն է եղել։ Իտալիայում տեղի ունեցած մեծ յոթնյակի երկրների արտգործնախարարների հանդիպման ժամանակ քննարկման գլխավոր թեման դարձել է Սիրիայում տիրող իրավիճակը։ ԶԼՄ-ների փոխանցմամբ Միացյալ Նահանգներն ու Մեծ Բրիտանիան հանդես են եկել Ռուսաստանի նկատմամբ պատժամիջոցների ուժեղացման օգտին, սակայն Եվրամիությունում չեն շտապում այս հարցում։ Գերմանիայի արտգործնախարարը կրկին նշել է, որ ցանկանում է Սիրիայի հարցում բարձրացնել բացառապես բոլոր երկրների հետ, այդ թվում նաև Ռուսաստանի։ Ռուսաստանն իր հերթին ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում օգտվելով իր վետոյի իրավունքից արգելափակել է Սիրիայի իրավիճակի շուրջ բանաձևի ընդունումը, բանաձևին կողմ են քվեարկել 10 երկիր, ինչի հետ կապված Ռուսաստանը ստիպված է եղել կիրառել վետոյի իրավունքը, դեմ է քվեարկել նաև Բոլիվիան, Չինաստանը ձեռնպահ է մնացել։ Բանաձևն անվտանգության խորհրդի քննարկմանն էին ներկայացրել Մեծ Բրիտանիան, Ֆրանսիան և ԱՄՆ-ն, առաջարկելով ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարին օգնել հետաքննել Սիրիայի Իդլիբ նահանգում քիմիական զենքով հարձակումը։ Բանաձևը պարունակում էր մի շարք պահանջներ սիրիական իշխանություններին ուղված, որապես ՄԱԿ-ի փորձագետներին մուտքի ապահովում դեպի ռազմական ավիաբազաներ։
Նոր սարը պատերազմ թույլ չտալու համար անհրաժեշտ է Ռուսաստանին ներգրավել քաղաքական երկխոսության մեջ։ Նման կարծիք է արտահայտել ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը ամնի նախագահ Դոնալդ Թրամփի հետ հանդիպման արդյունքներով Մամլոասուլիսի ժամանակ։ Բացի այդ, Ստոլտենբերգն ու Թրամփը քննարկել են ապրիլի 4-ին սիրիական Իդլիբ նահանգում քիմիական զենքի կիրառումը։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը հայտարարել է, որ հարձակման մեղավորները պետք է պատասխանատվության ենթարկվեն։ Ամնի նախագահի հետ իր հանդիպումը ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարն անվանել է արդյունավետ, ինչ վերաբերում է այն փաստին, որ Թրամփը բազմիցս ՆԱՏՕ-ն հնացած կազմակերպություն է կոչել, գլխավոր քարտուղարը հայտարարել է, որ ամնի նախագահն արդեն մտափոխվել է այդ հարցում և այլևս դաշինքը հնացած չի համարում։ Սիրիայի թվով 4 քաղաքներում բնակչության տարհանումը իրականացվում Իրանի և Քաթարի կառավարությունների միջև ձեռք բերված պայմանավորվածությունների համաձայն, շիական բնակչությունն ուղղվում է կառավարության կողմից վերահսկվող տարածքներ։ Միևնույն ժամանակ զինված ընդդիմության ներկայացուցիչներն իրենց ընտանիքների հետ մեկնում են Իդլիբ շրջան։ Նմանատիպ գործողություններ երկրում իրականացվել են նախկինում ևս, այս անգամ խոսքը Ֆուայ և Քեֆրայա քաղաքների, ինչպես նաև Մադայա և Զաբադանի բնակավայրերի բնակիչների մասին է։ Ընդհանուր առմամբ 4 քաղաքներից տարհանվել է 30,000 մարդ։ Ղազախստանի նախագահ Նուրսուլթան Նազարբայևը հայտարարել է, որ Իսլամական պետությունը հաբեկչական խմբավորման շարքերը համալրած իրենց հայրենակիցներն ավտոմատ կերպով կզրկվեն Ղազախստանի քաղաքացիությունից և չեն կարողանա այլևս վերադառնալ երկիր։ Այս մասին Ղազախստանի առաջնորդը հայտնել է Միր հեռուստալիքին տված հարցազրույցում։ Նազարբայևը նշել է, որ իրենք հարկադրված են դիմել այս քայլին, քանի որ իբին անդամակցած ու Ղազախստան վերադարձած քաղաքացիների հետ իրենց բացատրական աշխատանքներն ապարդյուն են անցել։ Ըստ նրա, իբի կազմում այս պահին կա 560 ղազախստանցի, իսկ նախկին ԽՍՀՄ տարածքից ընդհանուր առմամբ ավելի քան 5,000 մարդ։ ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի ՅՈՒՆԻՍԵՖ-ի փոխանցման ընթացիկ տարվա սկզբից ի վեր Բոկո Հարամ ծայրահեղական խմբավորումը մահապարտ է դարձրել ավելի քան 27 երեխայի և դեռահասի։ Նախորդ տարվա ընթացքում ջիհադիստների ձեռքին կենդանի ռումբ է դարձել 9 երեխայի, իսկ անչահապասների ընդհանուր թիվը 30-ն է եղել։ ՄԱԿ-ի և հումանիտար կազմակերպությունների ներկայացուցիչներն ահազանգ են հնչեցնում և խոսում այն մասին, որ երեխաները հեշտությամբ դառնում են իսլամիստների գերին։ Վիճակագրության համաձայն հենց կենդանի ռումբեր են դառնում մեծամասամբ աղջիկները։ Նշվում է, որ իսլամիստների կողմից վերջին տարիների ընթացքում 100-ավոր աղջիկներ են առևանգվել հակամարտության գոտում գտնվող նիգերիական գյուղերից։ Գերմանական Դորտմունդ քաղաքի ոստիկանության կարծիքով էլ երեքշաբթի Բորուսիա ֆուտբոլային ակումբի ավտոբուսի մոտակայքում հնչած 3 պայթյունները կանխամտածված հարձակման արդյունք են։ Սակայն իրավապահները չեն շտապում կատարվածը որակել որպես ահաբեկչություն, ուսումնասիրվում են տեղի ունեցածի հնարավոր բոլոր վարկածները։ Դեպքը տեղի է ունեցել այն պահին, երբ Բորուսիայի ֆուտբոլային թիմը ավտոբուսով ուղվելիս է եղել մարզադաշտ Չեմպիոնների լիգայի 4-րդ եզրափակչի շրջանակներում անցկացվելիք Մոնակոյի հետ հանդիպման համար։ Պայթյունի հետևանքով վնասվել են ավտոբուսի անվադողերն ու ապակիները, բեկորները վնասել են թիմի 26-ամյա պաշտպան Մարկ Բարտրանին, ով հոսպիտալացվել էր և ենթարկվել ձեռքի վիրահատության։ Ֆուտբոլիստներն անմիջապես տեղափոխվել են հյուրանոց, ոստիկանությունը կարծում է, որ հարձակումն ուղղված է եղել հենց ակումբի դեմ։ Դեպքի վայրում հայտնաբերվել է միգրություն, որի հեղինակը ստանձնել է կատարվածի պատասխանատվությունը։Ապրիլյան պատերազմից 1 տարի է անցել, սակայն քարորիայի թողած հետքերը թարմ են այնպես, ինչպես պատերազմական առաջին վայրկյաններին են եղել։ Ապրիլյան դեպքերից 1 տարի անց ծառայության ընթացքում իրենց ցուցաբերած զգոնության, վճռականության ու սիմվոլական բարձր կարգապահության համար գյումրեցի զինվորների չաթերը Ծովակալ Իսակովի, Գարեգին Նժդեհի, Դրաստամատ Կանայանի և Վազգեն Սարգսյանի մեդալներով Պաշտպանության նախարարության կողմից իրենց ծառայության ընթացքում էին պարգևատրվել։ Այս շաբաթ նրանցից 13-ին պատվոգրեր է շնորհել նաև Գյումրու քաղաքապետը։ Իրենց ծառայության ընթացքում ցուցաբերած արիության մասին տղաները համեստորեն լռում են, փոխարենը հպարտ են, որ հայրենիքին մատուցած ծառայություններն այսօր գնահատվում են։ Զինվորական ծառայության ընթացքում իրենց ընկերասեր և պատվող ընդդիմ վճռական ու արիական դրսևորելու բազմիցս մարտական պատրաստության և մարտական պատրաստականության բարձր ցուցանիշներ ցուցաբերելու, բարձր կարգապահություն և երազանք ծառայության համար արժանացել են տարբեր կրապուսանքների։ Գյումրի համայնքի 2017-21 թվականների հնգամյա զարգացման ծրագիրը Տիմորենքի համաձայն 2016 թվականի դեկտեմբերի 12-ին ավագանու որոշմամբ էր ընդունվել։ Սակայն 2017-ի մարտի 31-ին տարածքային կառավարման և զարգացման նախարարը հրաման արձակեց վերանայել զարգացման ծրագիրը։ Քաղաքապետարանը ձեռնամուխ եղավ մի շարք կառույցների հետ ծրագրի քննարկմանը։ Հանրային այս քննարկումն առանձնապես ակտիվությամբ աչքի չի ընկել, ներկա չեն եղել հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչները, բայց հանրային քննարկումներն այսքանով չեն ավարտվում, դեռ կլինեն նմանատիպ հանդիպումներ և շահագրգիռ անձին հնարավորություն կունենան հանդես գալ առաջարկություններով։ Համայնքի հնգամյա զարգացման ծրագիրը կառավարությանը կներկայացվի մինչև ապրիլի 18-ը։ Հիմնականում այսօրվա քննարկման արդյունքը իմաստը դնի այն, որ մենք դիպորցենք ներառել մեր համայնքի զարգացման ծրագրի մեջ հիմնականում այն ծրագրերը, որոնք ստեղծելու են նոր աշխատատեղեր։
Եվրոպական միությունը Հայաստանում ներառական եւ հզոր հասարակություն ունենալու աղքատության նվազեցման եւ կայուն զարգացման գործընթացը խթանելու համար դրամաշնոր է տրամադրում։ Գյումրիում հայտարարված երկրորդ հայտամրցույթը 2 միլիոն 900 000 եվրո ընդհանուր արժեքով նպաստելու է տնտեսական մրցակցության բարձրացման, աշխատատեղերի ստեղծմանն ու մարզերում արտագաղթի նվազեցմանը։ Հայտամրցույթում առաջարկվող ծրագրերը տարբեր ուղղվածություններ կարող են ունենալ, ինչպես օրինակ ամառային ու ձմեռային մարզաձևերի բացօթյա միջոցառումներով զարգացնել զբոսաշրջությունը։ Հուսով ենք, որ համայնքները և Շիրակի մարզի հասարակական կազմակերպությունները կկարողանան լուրջ օգուտ քաղել այս հայտամրցույթից։ Մհեր Մկրտչյանի անունը կրող և Գյումրի գրությամբ Տարոն ավիաընկերության առաջին օթանավը վայրաճք է կատարել ավիաընկերությունն ապրիլի 25-ից կանոնավոր չվերթներ կիրականացնի Գյումրի Ռոստով, Գյումրի Սամարա և Գյումրի Կրասնոդար ուղություններով։ Ավիաընկերությունն ուղևորափոխադրումներ իրականացնելու է մատչելի սակագներով, որոնք էականորեն տարբերվելու են Զվարթնոց օթանավակայանում մատուցվող ծառայությունների գներից։ Ուղևորին հնարավորություն կտրվի ինքնաթիռի սրահում տեղափոխել մինչև 7 կիլոգրամ ձեռքի ուղեբեր, 25 կիլոգրամ սովորական ուղեբեր։ Շապատը սկսել են Կերբար Կրասնադար, Մեգա Դրաստով, Մեգա Սամարա։ Իսկ գները պայմանված են ցածր ռեսուրսի դրությամբ։ Մենք ագրանիչնի պրոդաժա ունենք 10,000 դրամից սկսված, սահմանափակ է, ուզում եմ դիգամ պայմանը։ Ինչպես կարող են նոր տեխնոլոգիաները նպաստել туриզմի զարգացմանը։ Նորարարական ինչ մոտեցումներով է հնարավոր աջակցել դեպի Շիրակի մարզ զբոսաշրջիկների հոսքի ավելացմանը։ Մարտակենտրոն туриզմի գաղափարախոսությունը որթեգրած Շիրակ տուրը փորձում է նորարարական լուծումներ գտնել զբոսաշրջային ոլորտը մարզում զարգացնելու ուղղությամբ, այդ նպատակով տարբեր հանդիպումներ կազմակերպելով փորձագետների հետ։ Ըստ Շիրակ տուր ընկերության տնօրեն Ալեքսան Տերմինասյանի, туриզմն այսօր կարիք ունի լավ մատուցելու, որովհետև սա այն յուրահատուկ բնագավառն է, որը ստեղծագործ է եւ ստանդարտներից դուրս։ Եթե մենք անում ենք այն ինչ որ ստանդարտն է, այսօր շատ քիչ հավանականություն ունի ունենալու հաջողություն, որտեղ այսօր մարդը ավելի շատ մտածում է ինչ կարելի է նորություն ստանալ։ Մոտ 1 տարի անց դերևս լուծված չէ արտիկի հեղեղումից տուժած սելաֆատարի հարցը, այն խցանված մասերում որոշակի մաքրման ենթարկվել է, սակայն ամրացման կարիք կա։ Ճիշտ չի կատարվել նաև բնակելի տների վնասի գնահատումը, մարդկան չի տրվել համարժեք փոխհատուցում։ Կառավարությունը տուժած ընտանիքներին օգնելու և սելաֆատարի խցանված հատվածները մաքրելու համար հատկացրել էր մոտ 63 միլիոն դրամ։ Արտիկի քաղաքապետարանում, սակայն, փաստում են սելաֆատարի մաքրումը կատարվել է անբարեխղճորեն, ձորերից հանված աղբը կուտակվել է քաղաքի տարածքում։ Ոչ միայն հեղեղատարի մաքրման աշխատանքներում է թերացում եղել նաև բնակելի տների վնասի չափն արցանագրելիս։ Արտիկի քաղաքապետի խորհրդականը նշում է, գնահատումը սխալ է կատարվել։ Փաստացի գնահատվել է, որ այսքան քառակուսի մետր սվաղ է վնասվել, այսքան քառակուսի մետր հատակ է վնասվել, տախտակավոր փայտը հատակ է վնասվել, բայց այդ վնասը մենակ այդ ծավալով չէ։ Ջուրը լցվել է մարդու տունը, պատուհաններից դուրս է թափվել։ Հետևաբար, եթե միայն այդ սավաղով գնահատելը, միայն հատակով գնահատելը ճիշտ չի։ Արտիկ քաղաքի Սասունցի Դավիթ 2 կոտորակ 3 շենքի ճակատագիրը 2 ամիս անց մարզպետարանը լուծել է մարզին հատկացվող հրատապ ծրագրի շրջանակներում, հատկացնելով 12 միլիոն դրամ։ Ուսումնասիրություններ կատարելուց, նախագծանախահաշվային փաստաթղթեր կազմելուց, մրցույթ հայտարարելուց հետո դեպքից մոտ 2 ամիս անց արդեն սկսվել են տանիքի նորոգման աշխատանքները, որոնք ըստ Արտիկի քաղաքապետի խորհրդականի մոտ 10-15 օրից կավարտվեն և Սասունցի Դավիթ 2 կոտորակ 3 շենքը կունենա բոլորովին նոր և ապահով տանիք։ Ամեն դեպքում պատասխանատուն մատնանշում է նաև տեղի ունեցածում մարդկային գործոնը։ Շատ այդ ցուրտ մոտ տարիներին կդուրներից, կրիշներից տախտակներ են հանել են, վառել են եւ այլ եւ այլն։ Փլվեց այդ շենքի կդուրը, փլվեց։ Պեմզաշենում բազմաբնակարան շենքի ընդհանուր տարածքների ջերմամեկուսացում Աշոցքում Մանկապարտեզի տակ ջրամատակարարման ու ջերուցման արևային և ֆոտովոլտային համակարգի տեղադրում, բացենում այլ կանաչ տեխնոլոգիաներ, Թորոսգյուղում 260 քառակուսի մետր օգտագործելի մակերեսով կաթիլային ոռոգման համակարգով պասիվ արևային ջերմատում, Քեթիում փողոցների լուսավորության խնդրի լուծում, ծախսերի մոտ 10 անգամ նվազեցմամբ կանաչ տեխնոլոգիաների հայկական կենտրոնի կողմից իրականացվող կանաչ էներգիան հանուն մարզի սոցիալ-տնտեսական առաջընթացի ծրագրի շրջանակում ավելի քան 20 համայնքում կենտրոնն արդեն նախագծել, տեղադրել կամ իրականացրել են նմանատիպ այլ կանաչ ցարքավորումների միջոցառումներ։ Ծրագրի համայնքային կազմակերպիչ Գևորգ Պետրոսյանն ամփոփում է անցած 2 տարում այդ ուղղությամբ իրականացված գործողություններն ու գնահատում արդյունավետությունը։ Գաղապարը եղել է, որ վերականգնվող էներգետիկայի մեծ պոտենցիալ կա մարզում, ու այդ մեծ պոտենցիալը օգտագործելով հնարավոր է մեր շատ խնդիրներ լուծել։ Ինչ փոփոխություններ են նախատեսվում կրթության ոլորտում։ Կրթության և գիտության նախարարությունն ուրախ լուր ունի ինչպես աշակերտների, այնպես էլ մանկավարժների համար։
Փոփոխությունները, ինչպես դպրոցների ավարտական վկայականների եւ ատեստատների, այնպես էլ 9-րդ եւ 12-րդ դասարանցիների քննական առարկաների վերաբերյալ պաշտոնավարման ստանձնումից քիչ ժամանակ անց էր ընդունել այս որոշումը կրթության եւ գիտության նախարար Լևոն Մկրտչյանը։ Եթե նախկինում 9-րդ դասարանի աշակերտի հայոց լեզվից եւ գրականությունից ունեցած գիտելիքները ստուգվում էր թեստի միջոցով, այժմ կարևորվում է աշակերտի լեզվական իմացությունն ու խոսքի հմտությունը, այսինքն այսուհետ այս քննությունն աշակերտները բանավոր կհանձնեն։ 12-րդ դասարանցիներն էլ մտավախության առիթ չեն ունենա, քննական 6 առարկան 3-ով է փոխարինվել։ Ավարտականները հանձնելու են հայոց լեզու և գրականություն, մաթեմատիկա և հայոց պատմություն առարկաները գրավոր տարբերակով։ Ֆիզկուլտուրա առարկան 12-րդին կամ փոփի ստուգարքով, հայոց լեզուն էլ թեստային տարբերակով չի մատուցվի աշակերտին։ 12-րդ դասարանցիները փոխադրություն են հանձնելու։ Իսկ ատեստատների և վկայականների փոփոխությունը կրթական համակարգում կատարված նորամուծություններով է պայմանավորված։ Նախկինում, եթե տալիս էր ընդանուր հետոնդեղ գործնականի, այդ նմուշը ձևը այլևս այսօրվա պահանջներին համապատասխան չէ, դրանով պայմանավորված նաև պետական նմուշի փաստաթղթում և գերազանցության և սովորական նմուշի հիմնական կրթության վկայականը և պետական միջնակարգ կրթության ատեստատը իր ձևով տարբերվելու է այս տարվանը նախորդներից։ Շիրակի մարզում ներառական կրթությունը 2011 թվականից է ներմուծվել, ներկայում ներառական կրթություն իրականացնող 27 դպրոց կա, ընդհանուր առմամբ 1000-ից ավելի աշակերտ նման կրթության կարիք ունի։ Հայկական Կարիտաս Բարեսիրական Հասարակական Կազմակերպությունն իրականացնում է համայնքային գործընթաց կրթության մեջ համընդհանուր ներառմանն ընդառաջ ծրագիրը, որը նպատակ ունի Շիրակի մարզում հանրակրթությունից դուրս մնացած հաշմանդամություն ունեցող երեխաներին իրենց բնակության վայրերին մոտ դպրոցներում որակյալ կրթություն ստանալու հնարավորություն ապահովել, նաև հզորացնել համայնքային ներուժը դպրոցներում եւ այլն։ Ոչ թե առանձնացնել երեխային, այլ ներառել աշակերտական համակազմի մեջ, նշում է Շիրակի մարզպետարանի կրթության վարչության պետ Հրայր Կարապետյանը, նաև մատնանշում տեսած խնդիրը, մասնագետները վերապատրաստված չեն։ Նախագիտական կրթություն ստացած մանկավարժների թվականագը առաջին հայացքից թվում է շատ է, բայց մյուս կողմից ունենք լուրջ խնդիր կոնկրետ մասնագիտությունների գծով։ Հունվարի 1-ից սկսած Շիրակի մարզային գրադարանի ավտոմատացման ու էլեկտրոնային շտեմարանի բաժինը դադարեցրել է գրքային ֆոնդի ներմուծումն էլեկտրոնային համակարգ։ Ներդրված նախկին Ալեֆ ծրագիրը չի գործում ֆինանսական խնդիրներով պայմանավորված։ 2016-ին Ալեֆով 19847 անուն գրականություն է մուտքագրվել էլեկտրոնային շտեմարան, սա ոչ թե թվայնացում է, այլ գրքի տվյալների մուտքագրում ընդհանուր համակարգ, որին միացած է նաև Հայաստանի ազգային գրադարանն ու Հանրապետության մարզային այլ գրադարաններ։ Էլեկտրոնային շտեմարանն ընթերցողին հնարավորություն է տալիս իր փնտրած գիրքը որոնելու գտնել Հայաստանի ցանկացած գրադարանում համակարգչի օգնությամբ, հետո նոր այցելել գրադարան այն վերցնելու։ Այժմ Ալեֆին կփոխարինի նոր կոհա ծրագիրը, որը հանդիսանալու է նախորդի անմիջական շարունակությունը։ Գրադարանային համակարգի համար կարևոր այդ աշխատանքը նախատեսվում է շարունակել ապրիլի կեսերից, նոր ծրագրին տիրապետելու համար մարզային գրադարանի երկու աշխատակից կվերապատրաստվի։ Այդ ծրագիրը իր շարունակական աշխատանքը պետք է ունենա կոհա ծրագրով, դա ևս նույն աշխատանքն է, ոնց որ Ալեֆ ծրագրում էր լինում, ուղղակի կոհան անվճար է։ Շաբաթը հագեցած էր մշակութային միջոցառումներով, մրցույթ փառատոններ, ներկայացումներ և համերգներ, ոչ միայն մշակութային կյանքի աշխուժացման, այլև կարիքավորներին օգնելու նպատակով։ Այս տարի վերածնունդը նվիրվում է Հայաստանի մի շարք երկրների հետ դիվանագիտական կապերի հաստատման 25 և Երևանի պետական կոնսերվատորիայի Գյումրու մասնաճյուղի 20-ամյակին։ Գիտաժողովին մասնակցեցին շուրջ 5 տասնյակ գիտնականներ, ինչպես Հայաստանի, այնպես էլ արտերկրի հեղինակավոր բուհերից։ Նշվեց, որ մրցույթ փառատոնի հիմնական նպատակը դասական ազգային երաժշտության մասսայականացմանը խթանելն է, ազգերի երաժիշտ կատարողների միջև նոր ստեղծագործական ու բարեկամական կապերի ստեղծումն ու այլազգի արվեստագետներին հայ մշակույթին մոտեցնելն է։ Ես 4-րդ անգամ եմ մասնակցում այս փառատոնին, հիմնականում գիտաժողովներին, և պետք է ասեմ, որ սա շատ կարևոր իրադարձություն է, քանի որ Սովետական Միության փլուզումից հետո անհրաժեշտ է պահպանել մշակութային կապերը։ Յուրօրինակ ստուգատես պատասխանատու համերգից առաջ Գյումրիում են միջազգային բեմերում հաղթանակներ տոնած Հայաստանում և մեր երկրի սահմաններից դուրս տարբեր նվագախմբերի հետ հանդես եկած շեփորահարներ, հենց իրենք էլ նախընտրել են ունկնդրին ներկայանալ Գյումրու պետական սիմֆոնիկ նվագախմբի հետ համատեղ։ Գյումրիում մասնագետների ներկայությամբ և մասնակցությամբ կայացել է միջոցառման գլխավոր փորձը, իսկ անսովոր ձևաչափ ունեցող համերգային ծրագրով Գյումրու սիմֆոնիկը կներկայանա մայրաքաղաքում։ Նոր երաժիշտների կայանալն է առաջին հերթին, իհարկե նոր անուններ հնչեցնել, և ինչու ոչ, դասական երաժշտությունը դարձնել ունկնդրելի արդեն համայն հայության համար։
Դասական երաժշտության երեկո Գյումրիում մշակութային կանգառ ծրագրի շրջանակներում Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբն է հյուրընկալվել։ Վերջին անգամ ֆիլհարմոնիկ նվագախումբը Գյումրիում հանդես էր եկել 8 տարի առաջ։ Գեղարվեստական ղեկավար և դիրիժոր Էդուարդ Թոփչյանի խոսքերով իրենք հրավերք չեն ստացել։ Ֆիլհարմոնիկի գործունեությունը միտված է բարձրացնելու տեղի ու ընկնդրի մշակութային ու երաժշտական պատրաստվածությանը, կանոնավոր կերպով հանդես գալով դասական սիմֆոնիկ ու օպերային, ինչպես նաև ժամանակակից ու ազգային երաժշտության համերգներով։ Կարծում եմ, որ Գյումրիում շատ մարդիկ կան, ովքեր հասկանում են և սիրում են դասական երաժշտություն, և այսինքն լավ չի, որ իրենք հնարավորություն չունեն անընդհատ նման համերգներին ներկա լինելու, ընկնդրելու։ Շենամական երգի երեկոն էլ միտված կլինի գյումրեցի Անոթևան ընտանիքներից մեկին օգնելուն, հեղինակը Գյումրու ժողկորցիքների պետական նվագախումբն է լինելու։ Վերջինս ապրիլի 20-ին Գյումրու Վարդան Աճեմյանի անվան դրամատիկական թատրոնում Շերամի 160-ամյակին նվիրված հոբելյանական համերգի ողջ հասույթը կտրամադրի գյումրեցի Անոթևան ընտանիքներից մեկին բնակարան գնելու նպատակով։ Շերամական երգի սիրահարները կկարողանան վայելել ոչ միայն հաճելի երաժշտություն, կլինեն նաև անակնկալներ։ Շատ չեմ ուզենա աչակերտները բացել, որպեսզի հանդիսատեսի համար հետաշկիր լինի, ուղղակի կարող եմ ասել, որ ինքը դուրս է լինելու ստանդարտ համերգային ծրագրից։ Նոր դպրաթատրոն, բայց ոչ նորաստեղ, Հուսով Հարոս Մանկական ստուդիան այսուհետ իր գործունեությունը կշարունակի որպես դպրաթատրոն և կգործի Գյումրու թիվ 10 դպրոցում։ Առաջիկայում մինչև մայիսի 4-ը Գյումրու դպրաթատրոնի սաները հանրային հեռուստաընկերության «Եթե բոլորը» ծրագրին միանալու և համեստ ներդրում անելու ցանկությամբ բարեգործական ներկայացմամբ հանդես կգան։ Իրենց խաղացանկից ընտրված Վիլյամ Սարոյանի «Ոստրեն» և «Մարգարիտը» ներկայացման հասույթն ուղղելով ծրագրի շրջանակներում Շիրակի մարզից ընդգրկված երեխաներից մեկի բուժմանը։ Հաշվի համար ենք բացել, եթե բոլորը ծրագրով մեկ օր ներկայացում խաղանք, բայց բարեգործները իրենց ներդրումը անեն այդ հաշվի համար։ 5 տարի առաջ գյումրեցի երիտասարդները որոշեցին և գյումրեցու հումորը ամբողջ աշխարհին հասանելի դարձնելու համար ստեղծեցին «Կատակում են գյումրեցիները» Facebook-յան էջը։ Շատ կարճ ժամանակում էջի օգտատերերի թիվը հասավ 111,000-ի։ Խմբի հոբելյանական տարեդարձը գյումրեցիների հետ նշելու համար Հայաստանի տարբեր մարզերից գնացքով Գյումրի էին հասել մի խումբ երիտասարդներ։ Գյումրեցի երիտասարդներն իրենց հերթին հոգացել էին, որ և հումորի տոնը լավ կազմակերպվի, և մայրաքաղաքի ժամանած հյուրերի համար հետաքրքիր լինի։ Գյումրեցու յուրաքանչյուր խոսք հումոր է, և իզուր չէ, որ ժամանակին անեկդոտ է ծնվել։ Գյումրիում հումորի տուն չկա, որովհետև յուրաքանչյուր գյումրեցու տուն հումորի տուն է։ Սրանում համոզվեցին նաև մայրաքաղաք Երևանի ժամանած հյուրերը։ Ինձ համար Գյումրին յուրահատուկ քաղաք է, իրոք որ հայրաքաղաք է, այդ Գյումրվա կոլորիտը, համն ու հոտը, հումորը, ամեն քայլափոխի մարդկանց ջերմ վերաբերմունքը, ամեն ինչին հումորով պատասխանել։ Հայաստանյան առաքելական եկեղեցին այսօր նշում է Սուրբ Հարության տոնը՝ Զատիկը։ Տոնը ոչ միայն կրոնական, այլև ընտանեկան է։ Մեկ սեղանի շուրջ են հավաքվում բոլոր սերունդների ներկայացուցիչներն ու ավետիսով ողջունում միմյանց։ Քրիստոս հարյավի մերելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Այսքանն այս շաբաթվա համար, թող որ Աստծո լույսը բոլորի ընտանիքներում լինի։